հրատապ ասուլիս է, որը նվիրված է անվտանգային հարցերին։ Ասուլիսն այն մասին է, որ Հայաստանի Հանրապետություն տեղի ունեցել նոր ներխուժումներ եւ Հայաստանի իշխանությունները թաքցրել են դա մեր հանրությունից։ Եվ հիմա ես փաստերով, կոնկրետ ապացույցներով կներկայացնեմ, թե որոնք են դրանք եւ ինչ անվտանգային մենք մարտահրավերներ ու խնդիրներ ունենք։ Սրանք ուզում եմ նաեւ ասել, բոլորը օբյեկտիվ ապացույցներ են հաստատված արբանյակային լուսանկարներով։ Հիմա առաջինը մենք ցուցադրենք կներկայացնեմ ես Գեղարքունիքի մարզում, մասնավորապես Վարդենիսում տեղի ունեցածը։ Սա սահմանն է հայ-ադրբեջանական, սա ադրբեջանական դիրքն է, որ դեռ ներխուժել էին մի քանի տարի առաջ, եւ սա արդեն նոր դիրքի տեղակայում է Հայաստանի Հանրապետության տարածքից ներս ու ներխուժում Հայաստանի Հանրապետության սահման եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Եվ հիմա կներկայացնենք նաեւ դրա վտանգները։ Տեսնում եք այս տեսանկյունից, այս դիրքից նույնպես երևում է սա այստեղ այդ նոր դիրքի տեղակայումն է եւ մենք տեսնում ենք արդեն մեր բնակավայրերի համադրությամբ։ Սա մյուս լուսանկարն է, որը, ինչպես ես նշեցի, արբանյակային լուսանկար է եւ սա նոր դիրքն է, ընդ որում տեսնում ենք ժամանակահատվածը, մինչեւ հուլիսի 31-ը 2025 թվական այս դիրքը գոյություն չի ունեցել ըստ արբանյակային լուսանկարների։ Եվ արբանյակային լուսանկարներով այս դիրքի տեղակայումը մենք տեսնում ենք տեղի ունեցել ընդամենը մինչև օգոստոսի 19-ի դրությամբ։ Եվ այստեղից տեսնում ենք, որ սա մարտական հերթապահություն կրող ադրբեջանական դիրք է, եւ մանրամասն ուսումնասիրության ենք այստեղ կրակային նաեւ այդ թվում խոշոր տրամաչափի զինատեսակների համար նախատեսված կրակային դիրքեր են, խոսքը մասնավորապես վերաբերում է նաեւ նռնականետեր, ականանետեր, այլ խոշոր տրամաչափի 60 մմ-անոց նաեւ ականանետերին եւ զինատեսակների նաեւ հրաձգային հատուկ կետեր են նախատեսված եւ բնականաբար առանձին նախատեսված նաեւ կոմունիկացիաներով։ Սա արդեն այս դիրքից Սոտքի հանքավայր ուղիղ նշանառությունն է 4 կիլոմետր, բայց մինչ այդ հիմա ես կցուցադրեմ նաև մնացած հատվածների նկատմամբ նրանց վերահսկողությունը, այստեղից տեսնում ենք, որ ուղիղ թիրախիտակ է հայտնվել Սոտքի հանքավայրը։ Սա արդեն այդ նույն դիրքից դեպի մեր քաղաքացիական բնակավայր, մասնավորապես Կութ գյուղը, Վարդենիս համայնքի, նրանց նորից էլի նշանառությունն է։ Սա նույն դիրքից դեպի մեր արոտավայրերը, այդ որտեղ արոտավայրերն են, նաև վարելահողեր, խոթարքեր, նշանառությունը, որը շատ ավելի մոտ է եւ մեր չափելով 2 կիլոմետր ընդամենը տարածք է հեռացնում։ Այստեղ մենք տեսնում ենք արդեն այս դիրքի նշանակությունը եւ այդ դիրքը մեր ճանապարհի նկատմամբ։ Տեսեք, ընդամենը 200 մետր։ Սա Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ճանապարհ է եւ օգտագործվում է մեր կողմից։ Հիմա տեսեք, նրանք այս դիրքի տեղակայմամբ լրացուցիչ հաստատել են, սրանք բնականաբար մենք մեր դիրքերը բնականաբար չենք ցուցադրում, բայց սա մեր, քանի որ օգտագործվում է նաեւ մեր զինված ուժերի կողմից, այս դիրքը նպատակ ունի ոչ միայն ճնշել, ոչ միայն թիրախիտակ պահել մեր քաղաքացիական բնակավայրերը, մեր բնակչությանը, այլ նաև ճնշող, նաև վտանգող նշանակություն ունի մեր զինվորականների համար, որովհետև ակնհայտ է, որ նրանք ուղիղ թիրախի ներքո են պահում նաև մեր զինվորականներին, սա նաև վտանգում է նրանց կյանքը։ Տեսնում ենք արդեն սա
արդեն այս դիրքի հարևանությամբ գործող ադրբեջանական դիրքն է, որ մենք հատուկ ցուցադրել ենք նշանակությունը նրանց դիրքը, նշանառությունը արոտավայրերի նկատմամբ եւ ակնհայտ արդեն նրանց վտանգները, ընդ որում այդտեղ այնքան են նրանք դիրքերով ամրապնդել, որ անգամ ունեն արևային պանելներ տեղադրված, դրանք մենք ամբողջը արբանյակային լուսանկարներով տեսնում ենք, տեղադրված ամրացման աշխատանքներ, կոմունիկացիաներ են ուժեղացրել։ Հիմա եւս Հայաստանի Հանրապետության տարածքում Վարդենիս համայնքում մի դիրք ենք ցուցադրում ադրբեջանական, որտեղ նրանք հատուկ կոմունիկացիոն ճանապարհներ են նաև կառուցել, դրանք կոչվում են ռակադային ճանապարհներ, այսինքն օպերատիվ մարտավարական եւ ռազմավարական նշանակության ճանապարհներ են, որոնցով բարելավում են նաև իրենց կոմունիկացիաները մեր տարածքի մեջ։ Հիմա տեսեք, սա արդեն այս դուք տեսնում եք ճանապարհը, որ նրանք նոր կառուցել են, դեպի իրենց դիրքեր գնացող, նախ ոչ միայն ամրացրել են, ընդ որում սրանք եւս մեկ անգամ շեշտում են, որ այս ամբողջը հուլիսի 31-ից, տեսեք, մինչև հուլիսի 31-ը ոչինչ չկա։ Անցյալ տարվա։ Սրանք հուլիսի 31-ից հետո ունեցած բարելավումներն են եւ ճանապարհային նաեւ կոմունիկացիոն ռազմավարական նշանակության դիրքերի բարելավումն է, որը այս մենք տեսնում ենք նրանց մեր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում է սա, մեր պետական սահմաններից ներս են անում այս ամենը։ Հիմա հետաքրքիր մի նույնպես փաստ, որը կարևոր նշանակություն ունի։ Տեսեք, սա հիմա այստեղ մենք կցուցադրենք, սա Հայաստան-Ադրբեջան այս սահմանն է, այստեղ Հայաստանի սահմանից ընդամենը մետրեր այն կողմ Ադրբեջանը կառուցել է հատուկ թաքստոցներ կամ կապանի, սա ներեցեք, սա նորից այս դիրքից, այդ դիրքը, որի հիմա ես ասում եմ, հատուկ թաքստոցներ են կառուցել, դրանցից մեր գյուղերի նկատմամբ վերահսկողության դիրքներ։ Հիմա տեսեք, թե ինչ են նրանք արել։ Նորից էլի մինչև հուլիսի 31-ը սրանք գոյություն չեն ունեցել։ Օգոստոսի մինչև 19-ը արդեն արբանյակային լուսանկարների նրանք կատարել են շատ խոշոր ամրաշինական աշխատանքներ, այստեղ հատուկ դրանք կոչվում են նաև կապանիրներ, այսինքն թաքստոցներ հատուկ, որոնք կարող են օգտագործվել ռազմական մեքենաների համար, տանկերի համար, եւ այստեղ նրանք անգամ կարող են, մենք տեսնում ենք, սա նրանց ճանապարհն է, տեսեք, եւ ճանապարհի անմիջական հարևանությամբ այս թաքստոցներն են, ենթադրվում է, որ այս թաքստոցները նաև այս հատվածը մեքենաների համար կարող են օգտագործվել, սրանք տանկերի կամ ականանետերի, ենթադրենք այլ նպատակներով, ընդ որում ակնհայտ է, որ սրանք այս նախապատրաստությունները, որ արել են, կարող են նաև ակնհայտորեն օգտագործել նաև հարձակողական նպատակներով եւ սրանք մենք նախորդ սլայդից տեսանք, որ սրանք ուղիղ վերահսկողության տակ են պահում մեր գյուղերը։ Նորից էլի մինչև հուլիսի 31-ը սրանք գոյություն չեն ունեցել։ Մենք ոչ միայն հիմա մենք առաջարկում ենք դեպի արդեն ջերմուկի ուղղությամբ ցուցադրել, թե ինչ է տեղի ունենում, որովհետև այս առաջխաղացումները նրանց ամրաշինական աշխատանքները, ինժեներական, ոչ միայն Վարդենիսում եւ Գեղարքունիքի մարզում են, նաեւ Վայոց ձորում, մասնավորապես Ջերմուկի տարածքում։ Եվ նորից ուզում եմ կրկնել, որ սրանք հատուկ նախատեսված, այստեղ մենք ունենք կցուցադրենք ականանետային դասակների համար նախատեսված դիրքեր, մարտական հերթապահություն կրող կոնկրետ դիրքեր, բարելավել են այն հատվածները, որտեղից իրենք կարող են ականանետեր օգտագործել, նռնականետեր, այլ խոշոր տրամաչափի զինատեսակներ։ Սա արդեն ջերմուկն է նորից արբանյակային լուսանկարներով եւ մենք տեսնում ենք, որ էլի նորից մինչեւ օգոստոս սրանք տեղի ունեցած նոր բարելավումներն են եւ վերահսկողության ընդլայնումն է ու ներխուժում Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ։ Հիմա սրանք մի փոքր մանրամասն կցուցադրեմ։ Այն ինչ որ հիմա կլինի, այս 3 հատվածում է, նրանք այստեղ կառուցել են ականանետային դասակների համար նախատեսված դիրքեր եւ տեսեք խոսքը սրանց մասին է, սրանք հենց այնպիսի հասարակ ինժեներական եւ հատուկ դիրքերի ամրացման աշխատանքներ չեն, սրանք արված են հատուկ նպատակով ջերմուկի հարևանությամբ անմիջական մեր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մեջ։ Եվ նորից տեսնում ենք, որ այս սրանք արդեն մինչև օգոստոսի 4-ը
Սրանք մենք հստակ արբանյակային լուսանկարներից հստակ երևում են, որ մինչև օգոստոսի 4-ը սրանք արդեն հատուկ կառուցվել են։ Ընդ որում շատ արագ ակնհայտ է երևում հապշտապ այսպես սկզբունքով։ Սրանք նույնպես Հայաստանի տարածքի մեջ մինչև էլի դարձյալ օգոստոսի 4-ը ամրաշինական աշխատանքներ են, որոնք էլի նախատեսված են թե կրակային դիրքերի նմանապես խոշոր տրամաչափի եւ սրանք նաեւ հատուկ մարտական հերթապահություն կրող դիրքեր են, նույնը վերաբերում է սրանք նույնպես Հայաստանի Հանրապետության տարածքն է, ակնհայտ խոշորացված։ Հիմա եւս երկու դիրք ջերմուկի հարևանությամբ, որոնք մի փոքր մետրեր ընդամենը սահմանից այն կողմ են, բայց միևնույն է, սա այս դիրքերը ունեն ռազմավարական մեզ համար անվտանգության լրջագույն սպառնալիքներ ու ռիսկեր, որովհետև սրանք, երբ մանրամասն ավելի ուսումնասիրում ենք, ինչպես են նրանք իրենց դիրքերը հանգույցով կապում, որովհետև տրամաբանությունը տրամաբանորեն արդեն ակնհայտ է դառնում, որ դա հենց այնպիսի լուծում չէ եւ կոնկրետ նպատակներ է հետապնդում նախապատրաստվելու համար, օրինակ, ասենք հնարավոր գործողությունների, եթե ինչ որ իրավիճակ թույլ տա եւ այլն։ Եվ այստեղ էլ ընդամենը ունենք եւ սա էլ մյուս դիրքն է ընդամենը մեր սահմանից մի քանի մետր հեռու, որը նորից էլի այդ նույն նշանակության եւ հստակ կրակային դիրքերի համար նախատեսված հատուկ կացարաններով, ճանապարհներով կահավորված, ամրացված։ Ինձ համար, երբ այս ամբողջ փաստերն ուսումնասիրում էի, ակնհայտ է, որ այստեղ նաեւ ամբողջ ընթացքում կարմիր թելի նման գնում էր Արցախի սցենարը։ Արցախում նույն բանն էին անում ադրբեջանական զինված ծառայողներ ու ադրբեջանական իշխանությունները 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, մասնավորապես 21 թվից սկսած։ Նրանք ռազմավարական առումով բարելավում էին իրենց կոմունիկացիաները, ճանապարհներ, դիրքերի բարելավումներ, որ Հայաստանի իշխանությունները թաքցրել են այս փաստը մեր հանրությունից եւ դրանով փորձելով կոծկել իրենց ձախողումները։ Ես հիմա ուզում եմ նաև կոնկրետ անդրադառնալ հստակ նշել, որ փաստերից ակնհայտ է, որ երբ նրանք իմացել են ադրբեջանական իշխանությունները Ամերիկայի Միացյալ Նահանգներում օգոստոսի 8-ին այդ փաստաթղթերի թրիփի, այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրման իրադարձությունների մասին, արագ նախաձեռնել են այս գործողությունները, ակնհայտ իմանալով, որ ստորագրումից հետո չեն կարողանալու այդպիսի քայլերի դիմել, Հայաստանի իշխանությունները բնականաբար իմացել են այդ մասին եւ թաքցրել են մեր հանրությունից, ես վստահ եմ նաև թաքցրել են Ամերիկայի Միացյալ Նահանգների գործընկերներից, այն ինչ տեղի է ունենում։ Հիմա ես հարց եմ տալիս, Ադրբեջանի իշխանությունը, եթե նպատակ ունի խաղաղություն հաստատել, այս կերպ է խաղաղություն հաստատում, արագ գնում նախապատրաստվում է, որպեսզի ռազմավարական առումով կարողանա Հայաստանի անվտանգության համակարգը խաթարել եւս մեկ անգամ։ Եվ դրանից բացի, նաև այստեղ շատ կարևոր է ընդգծել, որ ադրբեջանական իշխանությունը շարունակում է սալյամիի պես ուղղակի մեր երկրի, մեր սուվերեն տարածքներից վերահսկողության տակ վերցնել ու նորից էլի ներխուժել ու կտրատել մասեր։ Սա այն գինն է, որ այս իշխանությունը խաղաղության համար հռչակել է։ Այդ գինն է։ Այսինքն նրանք ինչ են ասում, գնում են հանդիպումների, Ադրբեջանի իշխանությունների հետ պայմանավորված քննարկումների, ինչ է տեղի ունենում, գաղտնի մեր ժողովրդի թիկունքի հետևում այսպիսի ներխուժումներ, դիրքային բարելավումներ են տեղի ունենում, հետո դրա գինն էլ այն է, որ Ադրբեջանը ասում են չի կրակում, այդ 3 խոշոր պատերազմ բերած, 3 պարտություն բերած, երկրորդ հայկական ցեղասպանությունը բերած իշխանությունները խոսում են խաղաղությունից, որովհետև ամեն տարի 2021 թվականին կորցրել ենք տարածքներ, 2022 թվականին կորցրել ենք տարածքներ, 2023 թվականին կորցրել ենք տարածքներ, 2024 թվականին կորցրել ենք տարածքներ, եւ հիմա տեսնում ենք, որ 2025 թվականին նույնպես կորցրել ենք տարածքներ, որտեղ սրանք նաեւ ոչ միայն ֆիզիկապես տարածքնային ներխուժումները պետք է հաշվի առնենք, այլ նաև վերահսկողությունը կիլոմետրերով, դուք տեսեք ինչքան հսկայական տարածքներ են վերահսկում նրանք։ Այս ամենով եւ այստեղ խոսել ընդամենը մի քանի 100 քառակուսի կիլոմետր ներխուժումների մասին անթույլատրելի է, պարզապես հանցագործություն է, որովհետեւ իրականում շատ ավելի շատ է եւ նրանք բոլորովին այլ սկզբունքներով են առաջնորդվում։
Նիկոլ Փաշինյանը ձախողել է ու կեղծիք է ամբողջ այդ սահմանազատման ու սահմանանշման process-ը պարզապես կեղծիք է, ձախողում է, դա սպեկուլյացիա է, որ թաքցնեն, կոծկեն այս ներխուժումները։ Եթե մենք անգամ կոնկրետ ժամանակահատվածով հաշվենք, մեզ 80-ից 100 տարի է պետք, որ այս սահմանազատումները իրականացվեն։ Հետո դուք կարծում եք, որ Ադրբեջանը այսքան ամրանում է, որ հետո ինչ-որ սահմանազատման հանձնաժողովի առաջարկներով դուրս գա։ Տեսեք, ինչ խոշոր ամրացումներ են տեղի ունենում։ Ակնհայտ է, որ դա տեղի չի ունենալու, եւ այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը հռչակել է եւ նրա կառավարությունը տանում է առաջ, ակնհայտ է, որ դա որևէ կապ չունի, դա ընդհանրապես դրանով մոլորեցնում են մեր հանրությանը, կեղծիկի մեջ են պահում, որպեսզի նաեւ թաքցնեն այս նոր ներխուժումները։ Գիտեք, նաեւ ուզում եմ ասել հետեւյալը. այսօր Նիկոլ Փաշինյանը եւ նրա իշխանությունը ուրախանում են, ասում են ամրացման աշխատանքներ են կատարում, չէ, պաշտպանական, այսպես ամրացման օբյեկտներ են կառուցում։ Դա ինձ հիշեցնում է հայտնի ֆրանսիական Մաժինոյի գիծը, որ մեր ստացվել է, հիմա էլ մենք մեր հայկական Մաժինոյի գիծը ունենք։ Սա այն էր, երբ Ֆրանսիան երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ կառուցում էր ամրացման շրջաններ, բունկերներ եւ այլն, բայց ինչ տեղի ունեցավ։ Նացիստական Գերմանիան միանգամից կարողացավ դրանք հեշտ շրջանցել եւ միանգամից պարտության մատնել Ֆրանսիային։ Ժամանակակից բանակը այսպես չի լինում։ Մեր մոտ բոլորը խոսում են խնդիրների մասին, իշխանությունն էլ անընդհատ դրանից օգտվում է ինչ որ արդարացումներ է որոնում, բայց մենք պետքա լուծումներ ունենանք։ Եվ մեր լուծումները շատ հստակ են։ Մենք պետք է ունենանք ամուր, ուժեղ բանակ, մոբիլ բանակ։ Մեր ծրագրերի մեջ է նաև մտնում ունենալ տեղում ակնթարթային որոշումներ կայացնելու ունակ զինված ուժեր, զինվորականներ, որոնք կարող են մոբիլ լինել, տեղում որոշումներ կայացնել եւ կոնկրետ խնդիրներ կատարել։ Դրա համար եմ ես ասում, որ մենք պետք է ունենանք նաև օրենսդրությամբ փոխելու ենք հատուկ մեր կառավարման ժամանակ եւ նախատեսելու ենք, որ չի կարող բանակի ֆինանսավորումը հնայի 8%-ից ցածր լինել։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ պաշտոնավարման առաջին տարվան հաջորդող բյուջեով 1 միլիարդ դոլարից ավելի են արդեն լինելու մեր բանակի ծախսերը։ Դրանից բացի կես միլիարդ դոլարով ամեն տարի մենք հայկական ընկերություններից նրանց արտադրությունը, զարգացումը խթանելու համար ապահովելու ենք նաև ռազմաարդյունաբերության գնումը։ Հիմա ես ձեզ նաև ուզում եմ ցույց տալ մեր բյուջեի Ադրբեջանի համեմատ Հայաստանի Հանրապետության բյուջեի եւ Ադրբեջանի պետական բյուջեի ծախսերը, հիմա դու խնդրեմ տեսեք, մեր սրանք հաշվարկներն են, ինչ վիճակ է ընդհանրապես այսօր տիրում։ Գիտեք, հարցն այն է նաև, որ այս ժամանակահատվածը 8 տարի Նիկոլ Փաշինյանը նրա իշխանությունը Հայաստանի Հանրապետության կառավարումն իրականացնում։ Նրանք երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակահատվածից շատ է սա։ Դուք անգամ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակահատվածն է եղել 6 տարի։ Դուք տեսեք էլ այս ընթացքում ինչեր է կատարվում Հայաստանի Հանրապետության հետ։ Եվ գիտեք ինչ, 3 պատերազմ բերած, 3 պարտություն, երկրորդ ցեղասպանություն բերած իշխանությանը ընդհանրապես պետք է ասել, որ պետք է իրենք հավաքեն իրենց սրտիկներն ու պաչիկները ու ճանապարհ տանեն մարդկանց, որոնք կարող են իսկապես լուծել այս խնդիրները եւ ամրացնել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որպեսզի նաեւ ապահով լինի, այլ ոչ թե դառնան Օսիպ Մանդելշտամի կիսամարտը հայտնի հերոսի կերպարով ներկայանան մեր հանրությանը։ Եվ մենք զինված ուժերի եւ բանակի ամրացման աշխատանքներում իհարկե համագործակցելու են, կարևոր ենք համարում Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համագործակցությունը, աշխատանքը եւ Ֆրանսիայի գործընկերների հետ, որովհետեւ այն մոբիլությունը, այն ժամանակակից մոբիլությունը, տեխնիկայի տեղակայումը, բարձր տեխնոլոգիաների վրա հիմնված, մենք կարծում ենք այդպես կարող է ապահովել։ Եվ տեսեք այս լուսանկարում ով է այս լուսանկարում, այսքան անվտանգության մարտահրավերներից հետո, որ այսօր տարածաշրջանում տեղի ունենում այսքան վտանգավոր իրադարձություններ պատերազմ, սա մեր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնում աշխատող մարդ է։ Հենց գնացել է ներկուսակցական քարոզարշավի։ Այս մարդը այստեղ կուկուրուզ ուտող Հայաստանի Հանրապետության Նիկոլ Փաշինյանը, որը աշխատում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։
Սա էլ նորից պերաշկի ուտող մարդ Նիկոլ Փաշինյան, որը աշխատում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ես որ այս լուսանկարները տեսա, գիտեք ինչ մտածեցի, որ շատ լավ վերադառնում են իրենց նախկին դիրքերին։ Իրենք նախկինում են եղել այս կարգավիճակում, հիմա ոչ մի հատ էլ անվտանգության համակարգերում չկան, պատասխանատու են Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի համար, բայց տեսնում ենք վիճակը ինչ է այսօր։ Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի։ Եվ դրա համար շատ լավ ամեն ինչ իր տեղը գտնում է։ Եվ որ sense նայում ես լուսանկարները, ինձ թվում է նաև ինստինկտային ձևով նրանք գնում են վերադառնան իրենց նախկինի այն կարգավիճակին, որ միշտ եղել են։ Երևի այտենց շատ ձգում է։ Այնպես որ այս մեր երկրի անվտանգությունը պետք է անվտանգությունը ամենակարևորն է։ Եթե անվտանգություն չեղավ, մենք որևէ բան չենք կարող ունենալ։ Չենք կարող ունենալ գյուղատնտեսություն, չենք կարող ունենալ ապահով կյանք, չենք կարող ունենալ նորմալ զարգացող տնտեսություն, չենք կարող ունենալ նորմալ զարգացող բիզնես, աշխատավայրեր եւ այլն։ Մեր ապահովությունն ու անվտանգությունը համար առաջին խնդիրն է եւ մենք դա պետք է անպայման լուծենք ու դրանից ավել մեզ համար հարց չկա։ Իսկ ինչ վերաբերում է նաեւ այս այսպես անվտանգության այս կոնտեքստում, անվտանգությունը միայն սարերը եւ ժայռերը, քարերը չեն։ Դրանք մեր հայրենիքի մասերն են, ինքնիշխան մեր հայրենիքի տարածքները, բայց դա նաեւ մարդկանց մասին է։ Անվտանգություն նշանակում է նաև մարդիկ եւ չի կարելի երբեք անվտանգությունը կտրել մարդկանցից։ Իսկ մենք այսօր տեսնում ենք, որ ամբողջությամբ խաթարված է մեր ժողովրդի, մեր բնակչության բնականon կյանքը։ Կլինի գյուղատնտեսություն, կլինի հողերի օգտագործում, ինչ ուզում ես արա։ Որևէ բան հնարավոր չի, եթե մենք ունենք ծակած այս աստիճան մեր երկիր եւ անվտանգության համակարգի այս աստիճան խաթարված վիճակ։